Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք Մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետարանի նախաձեռնությամբ մեծ շուկով տոնվել է բուժաշխատողի օրը։ Ներկային եղել առողջապահության նախարար Լևոն Ալթունյանը, Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը։ Պարգևների են արժանացել մարզի մի շարք բուժաշխատողներ, այդ թվում նաև վաստակած հանգստի անցած։ Առողջապահության նախարարի կողմից պատվոգրի արժանացել նաև Լոռու մարզպետարանի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, երկարամյա և անբասիր աշխատանքի համար։ Մանրամասները Անահիտ Կարապետյանի ռեպորտաժում։ Մեկհարկի տակ բժիշկներ, բուժքույրեր, մայրապետեր, առանց սպիտակ խալաթի, բայց սպիտակ խալաթի խորհուրդը մտքում ու Հիպոկրատի երդումը սրտում, կողքի նստած առաջին վիրահատության, առաջին հիվանդի, առաջին խորհրդի ու հաջողության դժվարողու մասին մտաբերելով, մեկ էլ գիտակցումով այն, որ հպարտությամբ են կրում բուժաշխատողի կոչումը, օրը նրանց է նվիրված, ովքեր իրենց կյանքը նվիրում են կյանքեր փրկելու կարևոր գործին։ Հունիսի 21-ը բուժաշխատողի օրն է, այն դարձյալ մեծ շուքով նշվեց Լոռու մարզպետարանի նախաձեռնությամբ։ Մարդու կյանքի ամեն մի օրը բժշկի ներկայության մեջ է սկսած ծնված օրվանից, ամեն սպասումի, հայացքի, կարեկցանքի ու ջերմության նկատմամբ։ Կուգայաց, թե մի հոգևոր հովիվ Տեր Վահանքը Հանազարյանը նախ շնորհավորում, հետո համեմատական է տանում բժշկի ու հոգևորականի աշխատանքի միջև։ Հոգևորականի կոչմանը հարազատ, նույնքան նման թակային մասնագիտություն և ծառայություն միախառնված բժշկի կերպարը շատ հոգեհարազատ է։ Այդքան հին մասնագիտությունը, որ հստակ ստեղծագործության մեջ հարատևում է մարդկության հետ, գրեթե չկա։ Շնորհավորանքի հաջորդ խոսք առողջապահության ոլորտի գլխավոր պատասխանատուին է տրվում Լևոն Ալթունյանն, անկեղծանում է, հատուկ ելույթին խոսք չի պատրաստել, որպեսզի ասելիքը սրտից գա, ասում են նախարար Ալթունյանն ու կատակով շնորհավորում, թե ծիծաղն էլ առողջության մի բաղադրիչ է։ Եթե հիվանդը առողջանում է Աստված փրկեց, եթե Աստված իշտա վատավերջանում, բժիշկը սխալվեց։ Սա կատակեր։ Ես այսօր այստեղ ձեզ հետ մի նպատակով ձեզ բոլորիդ ասեմ, որ մենք միշտ հիշում ենք ձեզ, մենք աշխատում ենք ձեզ համար, առավելևս իմի բակառավարությունը աշխատում է ձեզ համար, որպեսզի 3 միլիոն Հայաստանի բնակիչներ հաստատ իմանան, որ բժիշկները նրանց կողմում են, բժիշկները կուշտ են, բժիշկները երջանիկ են և ունեն ամեն ինչ, որպեսզի 3 միլիոն բնակչություն ապրի պատշաճ և վայելուչ կյանքով։ Մարզի ղեկավարի ելույթում ամփոփվում են նաև առողջապահական անցած ժամանակաշրջանը, անելիքն ու խնդիրներն առանձնացվում։ Անցած 1 տարվա ընթացքում մարզի առողջապահական շուրջ 20 հիմնարկներում վերանորոգումների, կահավորման, նոր սարքավորումներ ձեռք բերելու և նոր ծառայությունների ստեղծելու համար իրացվել է 180 788 000 դրամ, որից շուրջ 22 միլիոնը սեփական միջոցներով։ Վերջին 5 տարում սեփական միջոցներով ներդրումները կազմել են ավելի քան 240 միլիոն։ Ծրագրերի իրականացումն ու բարենորոգումները հսկայական դրական ազդեցություններ են ունենում մարզում առողջապահական խնդիրներին առավել բարձր մակարդակով լուծում տալու գործում։ Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը իր ողջույնի և շնորհավորանքի խոսքում մարզի առողջապահական համակարգի աշխատողներին մաղթում է քաջ առողջություն և աշխատանքային հաջողություններ։ Առանձնահատուկ շնորհավորում եմ այն բուժաշխատողներին, ովքեր այս տոնական օրնանց են կազմում վիրահատարաններում, վերակենդանացման բաժանմունքներում, հիվանդների մահճակալների կողքին, շտապօգնության մեքենաներում, ինչպես նաև ռազմական բժիշկներին, ովքեր հոգ են տանում մեր երկրի անարեգությունը պահող հայ զինվորների առողջության համար։ Մի խումբ բուժաշխատողներ, ովքեր մարզային հանձնաժողովի որոշմամբ այս տարի լավագույնն էին ճանաչվել, մի շարք անվանակարգերում արժանացան կոչումների, շնորհակալագրերի և նվերների։ Գլխավոր ձեռբերումը մեր հիվանդների բարեկեցությունն է, առողջ լինելը, նրանց ժպիտները, շատ հաճելի էր, ճիշտ ասած խուսափում եմ նման բաներից, միշտ խուսափել եմ, բայց շատ զգացված եմ նման վերաբերմունքի համար։ Ճիշտ ասած սպասված չէր և բոլորովին չէինք մտածում, որ նման պատվի կարժանանանք, ինչը շատ հաճելի է իհարկե, բայց անգամ խոսքը ավելի շատ սպիտակի հիվանդանոցի և վարսպետարանի ղեկավարության շատ արդյունավետ աշխատանքն է, որ այնքան ոգևորիչ է, ես ստուգում եմ նորից աշխատանքը շարունակել և աշխատել, իրապես կարող եմ ասել, որ մեր համագործակցությունը Լոռու մարզ
Ձի մարզպետարանի եւ Սպիտակի բժշկական կենտրոնի ղեկավարության հետ աննախադեպ է, արդյունքները շատ լավ են, մենք շատ գոհ ենք։ Ճիշտն ասած, ես չէի սպասում, անսպասելի ես, ճիշտն ասած։ Հաճելի ես։ Շատ, շատ, իհարկե։ Գեղարվեստական կատարումներով ներկաներին ողջունեցին հորովելի երգի պարի պետական համույթի կատարողները վաստակաշատ բժիշկներին, ովքեր այսօր իրենց վաստակած հանգիստն են վայելում, նրանց նվիրված փոքրիկ տեսաֆիլմ ևս ներկայացվեց հանդիսատեսին։ Հենց բուժաշխատողի նախորդ օրը մարզի ղեկավարն անձամբ էր եղել վաստակած հանգիստը վայելող բժիշկների տանը զրուցել ու կիսվել նրանց հետ, և արդեն տոնական օրը դարձյալ շնորհավորանքներ, շնորհակալական խոսքեր առողջապահության համար պայքարող մասնագետին, մաղթելով նրան գլխավորը, քաջ առողջություն։ Անետ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։Թողարկման այս հատվածում ուրախալի մեկ լուր, այսօր Վանաձորի ծննդատանը աննախադեպ թվով երեխաներ են ծնվել, Վաչե Մատինյանի անդրադարձը։ Սանչորժանվա ընթացքում 12 երեխա է լույս աշխարհ եկել Վանաձորի ծննդատանը։ Հունիսի 20-ին 18:25-ից մինչև հունիսի 21-ը 18:20-ը լույս աշխարհ եկել 6 տղա եւ 6 աղջիկ։ Նման դեպք Վանաձորի ծննդատանը վերջին 10 տարվա ընթացքում չի գրանցվել։ Վաղուց էսպիսի ծանրաբեռնված աշխատանք չենք ունեցել, երևի վերջին մի 10 տարվա ընթացքում 1-2 դեպք էսպես ունեցել ենք, որ 1-24 ժամվա ընթացքում 10-12 ծնունդ լինի։ Այնպես որ երեք բավականին ծանրաբեռնված ենք աշխատել, շատ հաճելի ենք աշխատել, մամաները լավ են, նորացինները լավ են։ 12 երեխայից 3-ը լույս աշխարհին եկել կեսարյան հատումով, մնացածը բնական ճանապարով։ Ծննդատան տնօրեն Արամ Ավալյանի խոսքով ծննդաբերությունից հետո խնդիրներ չեն գրանցվել։ Կեսարյան հատումով ծննդաբերած մայրերը գտնվում են հետվիրատական բաժանմունքում, նրանց եւ փոքրիկների վիճակը լավ է։ Հետվիրատական բաժանմունքում են, բավարար վիճակում են, առողջ, քայլում են, խնամում երեխաներին։ Առաջինը լույս աշխարհը եկել փոքրիկ Սոֆին, վերջինս ընտանիքի առաջնեկն է։ Մայրը բոլոր փոքրիկներին մաղթում է առողջություն եւ երկար տարիների կյանք։ Առողջություն, երջանկություն եւ յանջերազանքներին կատարելու։ Փոքրիկները մեկը մյուսից միջին հաշվով մեծ են 40 րոպեով։ Բժիշկների խոսքով եղել է նաև, որ երեխաները լույս աշխարհ են եկել 5-ից 10 րոպե տարբերությամբ։ Փոքրիկ Տիգրանը տան առաջնեկն է լույս աշխարհ եկել հունիսի 21-ի առավոտյան կեսարյան հատումով։ Ներկայումս փոքրիկի եւ մոր վիճակը գնահատվում է լավ։ Ծնվել է ամսի 21-ին, ժամը 11-ից առավոտը 11:05 րոպեին։ Շատ ուրախ էի, անչափ ուրախությանս չափ չկար։ Լավ իմաստով արտակարգորը ամփոփել է փոքրիկ Լիանան, վերջինս տան երկրորդ երեխան է, ծնվել է առողջ։ 12-ից 6:06-ի հետ մենք երեքորդով ենք քաշի ներքևում, նոր բարձրացել են վերև։ Ունենք շատ հոյական անձնակազմ, բժշկուիները, քույրերը, բոլորը լավ է։ 12 մայրերից 10-ը Վանաձորից են, 2-ը Ալավերդուց։ Նրանց եւ փոքրիկների առողջական վիճակը գնահատվում է լավ, շուտով վերջիններս դուրս կգրվեն հիվանդանոցից։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Վանաձորի քաղաքապետարանում կայացել է քաղաքացիների հերթական ընդունելությունը, թե ինչ խնդիրներով են քաղաքապետին դիմել վանաձորցիները, կպատմի Հերմինե Յավրյանը։ Վանաձորի քաղաքապետարանում կայացավ քաղաքացիների ընդունելություն, որին հերթագրվել էր մոտ 2 տասնյակ բնակիչ քաղաքի տարբեր թաղամասերից։ Քաղաքացիները համայնքի ղեկավարությանը դիմեցին մի շարք հարցերով, մասնավորապես սոցիալական, ֆինանսական աջակցության, աշխատանքի տեղավորման եւ երեխայի առողջական խնդրով պայմանավորված լողի անվճար պարապմունքների համար միջնորդության, ինչպես նաեւ բնակության պայմանների բարելավման խնդրանքով եւ այլն։ Ոմանք ներկայացրեցին իրենց թաղամասի խնդիրները, ոմանք էլ շնորհակալություն հայտնեցին դրանց ուղղությամբ արվող աշխատանքների համար։ Բնակիչներից դիմել էին բնակարանի, աղբահանության վարձավճարի, բակում տաղավարի համար գանձվող գումարի տարիներով կուտակված պարտքի ու դրան ավելած աստուգանքների, ինչպես նաև վարձակալության վճարի մարման հարցով։ Ոմանք դրական պատասխան ստացան, ոմանց ուղղորդեցին համապատասխան կառույցների մոտ։ Հող եք զբաղացրել, տաղավարը դրել եք, առևտրային գործունեություն եք ծավալել։ Հիմա կամ պետք է 2015 թվականին, եւ որ ժամանակվարից չէիք կարողանա մուծել, պիտի գայեք դիմում գրեք, որ խնդրում եմ վարձակալության պայմանագիրը դադարեցրեք, որովհետեւ չեմ կարողանա վճարել։ Մենք եւ վարձակալության պայմանագիրը կդադարեցնենք, պարտքը չէ։ Վիճելու չի, հարի ջան, օրենք դա, ի՞նչ վիճել։
Հայրիկ ջան, դե վեր ընդհանուր արման պետք է վերջում դատարան դրվի, բա մենք ինչ անենք, ես քաղաքը 330 միլիոն օդից կախված փող կա, որ ասենք մարդկանց մարդիկ տարածքը զբաղացրել են կամ մեքենան քշում են կամ տան մեջ ապրում են, գույքահար չեն վճարում, վարձակալության վճար չեն։ Քաղաքացիների ընդունելության են եկել նաև զինվորական հաշմանդամության, գույքի սեփականության ճանաչման, գործման ճշտությունների վերացման, գրանցման, կադաստրային ու նոտարական հարցերով։ Բնակիչներից ոմանք դիմեցին վթարային շենքերի, երկրաշարժից տուժած սեփական տների, տնակային պայմանների բարելավման և բնակարանով ապահովման խնդրանքով։ Երկրական գծերը որ կա, միանք եմ ես տանից դուրս էի գալիս, երիմ տաքար մաթրջային, դեժով լսեցի, ներս մտանոյից հետ, տես արդեղը ցա, լուս էին աջատեցի, եթե չնեի ապանով, տեղ բաժարտեմ էր։ Հնակային ավանեն մենք եկանք, ահագին այդ նույն դիպի խնդիր կա, մենք մոտ 200 հատ, մոտ 200 շիֆր ուղարկեցինք, որ ում ինչքան պետք է վերցնի, որովհետև այդ խնդիրը մենակ ձեզ մոտ չէ, բնական է 25-27 տարվա բնակներ են արդեն իրաք մաշվել են, այնպես չի, որ չենք օգնել, ուղղակի գուցե ձեզ չի հասել, բայց կաշխատենք, չէ, կաշխատենք, կան օգնենք։ Ընդունելության ընթացքում բարձրացվեց ճանապարհների ու սպասարկվող երթուղիների ժամանակացույցի հարցը։ Տարոն թաղամասի բնակիչներից մեկն առաջարկեց երկարացնել 6-րդ համարի երթուղին, նաև խնդրեց, թորնիկս աշխատանքից հետո տրանսպորտին չի հասցնում, հնարավոր է 22-ից 15-ից հետո էլ երթուղային գործի։ Հարցը կվերանայվի։ Խնդիրներից բացի խոսվեց նաև արդեն լուծում ստացած կամ ընթացքի մեջ գտնվող գործերի մասին։ Իսահակյան երկրորդ նրբանցքի 6 շենքերի մոտակայքում գիշերային լուսավորության վերականգնման խնդրով տարեսկզբին դիմաց քաղաքացին այս անգամ եկել էր գոհունակության խոսքերով։ Եկել են բնակիչների կողմից քեզանի շնորհակալություն հայտնել։ Երեք փոսիկները փորել են արդեն։ Գլխավոր հիմքը դրվել է, էլի։ Թե լուսի եպկել եպչի գլխավոր արդեն։ Չէ, որ փոստը փորել են, շապատորակ էլ։ Էդ եմ ասում էլի, երեք հաղաքված էի, ասի վաղը ես պտի քաղաքապետանը հրդագրված եմ, գնամ ասի երկողի շնորհակալություն ատես, պարոն ասպանում, որ սենց վերջապես հա։ Համայնքի ղեկավարին դիմաց հարցերը քննարկվեցին քաղաքապետարանի բաժինների ղեկավարների հետ միասին, տրվեցին սպառիչ պատասխաններ, իսկ լիազորություններից դուրս հարցերի շուրջ ուղղորդելուց բացի խոստացան նաև աջակցել։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Արդեն 6-րդ անգամ կայացել է ազգային խաղեր ՀԵՀ-ի հետ փառատոնը։ Ավանդական դարձած փառատոնն այս տարի իրականացվել է Սպիտակում, որին մասնակցել են հաջորդից ավելի երիտասարդներ։ Մարզական օրվա ամփոփումը Վաչե Մատինյանից։ Վանաձոր, Ստեփանավան, Ալավերդի, Աղթալա, իսկ այս անգամ արդեն Սպիտակ քաղաքում կայացավ ազգային խաղեր ՀԵՀ-ի հետ փառատոնը։ 6-րդ անգամ իրականացվող փառատոնը նպատակ ունի երիտասարդության շրջանում տարածել և ամրապնդել ազգային արժեքները, ձևավորել այնպիսի երիտասարդություն, որը կպահպանի և կտարածի հայկական ազգային ավանդույթները։ Ամեն տարի կազմակերպվում է Լոռու մարզի տարբեր քաղաքներում, ու նպատակը, որ մեր մարզի բոլոր քաղաքների երիտասարդությանը ավելի աշխուժացնենք, և նպատակը կոնկրետ ազգային խաղերի այն է, որ երիտասարդության շրջանակներում բարձր պահենք ազգային արժեքները, և ծրագիրը, ազգային խաղերը կոնկրետ նվիրվում է մեր մայիսյան հաղթանակներին։ Երիտասարդությունը արդեն իսկ սկսել է մաքրման աշխատանքները, և այս հաղթանակի զբոսայգու հարակից տարածքները և ինչպես ներսի բոլոր տարածքները կմաքրվեն, նոր կսկսվի պաշտոնական բացումը կլինի, նոր կսկսվի արդեն պաշտոնական մրցույթը։ Այս տարի փառատոնին մասնակցում էին 100-ից ավելի երիտասարդներ մարզի տարբեր ուսումնական հաստատություններից։ Մրցութային 6 թիմերը հաղթողի կոչման արժանանալու համար միմյանց դեմ պայքարեցին ճղլաստի, ակտորախաղ, տեղից պոկում, պարանի ձգքում, գնդակի նետում և բլրի հաղթահարում խաղերում։ Ըստ
փառատոնի կազմակերպիչների 21-րդ դանում ազգայինի պահպանումը մեծ կարևորություն ունի, քանզի տեխնիկայի դարաշրջանում օրացության են մատնվում ինչպես ազգային խաղերը, այնպես էլ ավանդույթներն ու սովորույթները։ Մի քանի նոր խաղեր սովորեցի այս ընթացքում, որը ինձ թվում է ժամանակակից երիտասարդ սերունդը մոռացությանը մատնել եւ այս փառատոնի նպատակային էր, որ այդ մոռացության մատնված խաղերը վերհիշեն եւ ավելի ակտուալիզվող ներկասնեն։ Հայ երիտասարդները, հատկապես հայ երիտասարդները իմանան հայկական խաղերի մասին, իսկ առհասարակ այս տիպի խաղերը, որոնք այս մարտիկ մասնակցում են հենց իրանք, դրանք շատ կարեւոր է, որովհետեւ հիմա ավելի շատ խաղում են օնլայն խաղեր, ինտերնետային համակարգչային խաղեր, որոնք խոսքի ինձ թվում է ավելի բթացնում է երեխաներին, քան թե զարգացնում։ Քանի որ այսպիսի խաղերի ենք ծանոթանում, նաեւ ծանոթանում ենք մեր ազգային մշակույթին եւ դա իր ներգրավվածությունն է ունենում հայ երիտասարդներին ավելի ամուր դարձնել, ավելի կոփուն։ Փառատոնը կրում է ամենամյա բնույթ, որին աջակցում է Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը։ Միջոցառման ավարտին մրցանակային տեղեր գրաված մասնակիցները, ինչպես նաև փառատոնի կայացման նոժանդակած կառույցներն արժանացան շնորհակալագրերի, պատվոգրերի եւ գավաթների։ Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությունը նույնպես ՀՀ կողմից արժանացավ շնորհակալագրի։ Բաժամատինյան, Համլետ Պապայան, Մոլորակ, Սպիտակ։ Տրվում է Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերությանը։ Վանաձորի հայքի հրապարակից ճամբար է մեկնել 115 դպրոցական։ Երեք հերթափոխի արդյունքում հանքավանում իրենց հանգիստը կանցկացնեն մարզի տարբեր դպրոցներից ընդհանուր թվով 415 աշակերտներ։ Մանրամասները ներկայացվող ռեպորտաժում։ Այսպիսի տրամադրությամբ եւ տրամադրվածությամբ Լորեցի երեխաները մեկնում են հանքավանի Լուսաբաց ճամբար։ Լիլի Դարփինյանն է արդեն երրորդ անգամ աղջիկը հանգստանում է Լուսաբաց ճամբարում, ասում է, որ ամեն տարի անհամբեր սպասում է մեկնելուն։ Հետո կիսվում է նախորդ տարիներից ստացած տպավորություններով, առանձնացնում այն, թե ինչ է սովորել հանքավանի ճամբարում։ Տակ կանոն, ինքնուրույն, ինչ որ բաներ անել, այն ձեռք եմ բերում շատ ընկերներ։ Ասում եմ, որ կարելի եւս մեկ անգամ գնալ, որովհետեւ շատ լավ տեղ է։ Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից իրականացվող դպրոցականների ամառային հանգստի կազմակերպման ծրագրի շրջանակներում 2017 թվականին ամառային ճամբարներում իրենց հանգիստը կանցկացնեն Լոռու մարզի 415 դպրոցական։ Երեխաների ամառային հանգիստը կիրականացվի 3 հերթափոխով։ Յուրաքանչյուր հերթափոխը 20 օր տևողությամբ։ Հանգավան մեկնել ճամբարականների առաջին հերթափոխը 115 երեխա։ Այդ բյուջեով նախատեսված ճամբարա, ու այս թիվը ինչքան ուզում ավ երկրի վիճակը վատանա, այս թիվը մեր չի փոխվում։ Կայուն մեր թիվը գնում է։ Ճամբարականների թվում ընդգրկված են ազատամարտիկների, սակավ ապահովված եւ բազմանդամ ընտանիքների երեխաներ, ինչպես մասնագետները, այնպես էլ ծնողները մեծ ոգևորությամբ են խոսում տարիների պատմություն ունեցող նախաձեռնության մասին։ Տղազ եւ աղջիկս, աղջիկս 3-րդ տարին է, որ գնում է, շատ գոհ ենք։ Տղա եղբորը հետ տանում է, որ ավելի ընդեղ ընկերներ ձեռք բերեն, շատ հաճելի է անցնում իրանց համար։ Շատ լավ է, իրանց օրը շատ լավ է անցնում, մտնորը լավ ընկերներ են ձեռք բերում, շփվելու ձև են սովորում, դա շատ կարևոր է իրանց համար։ Ամեն ինչ կարգապահություն, ամեն ինչ դասիրագություն սովոր են երեխեքը, շատ շատ գոհ են իրանք, իրանց են թորս, իր այդ դասիրագչուց շատ գոհ, ասում է շատ լավ են ընդեղ։ Առաջին հերթափոխի 115 երեխաները կվերադառնան 20 օրից, նրանց հաջորդելու կգնան երկրորդ եւ երրորդ հերթափոխերի 150-ական երեխաներ։ Դեպի հանքավան երեխաների տեղափոխման աջակցում է Լոռու դպրոց հիմնադրամը։ Անահիտ Կապետյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը Մոլորակի տաղավարում։ Հյուրընկալել ենք Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան հայկական դրամատիկական թատրոնի ղեկավարվեստական ղեկավար Արմեն Բայանդուրյանին։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եմ։ Ուզում եմ մի բան ասել։ Առավոտյան վեր կացա եւ հյուրանոցից նայեցի դիմացի անտառին։ Մի քանի տարի առաջ նորից նայում էի անտառին, մերկ էր անտառը։ Այս առավոտյան նայեցի եւ անտառը լցվել էր ծառերով, այլևս մերկ չէր սարը։ Ամենամեծ ուրախությունը դա էր ինձ համար։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Բայանդուրյան, ցանկանում ներկայացնեք այցի նպատակը։ Ինչ նպատակով եք այստեղ, որտեղ եք հասցրել լինել, ինչ ներկայացումներով։ Նախ եւ առաջ պիտի ասեմ, որ մշակույթի նախարարությունը շատ հետաքրքիր միջոցառում է ձեռնարկել եւ մշակույթային կանգառ մարզերում շատ մտածված տեղին
Եվ ինքներս մենք խնդրեցինք, որպեսզի մասնակցենք այս միջոցառմանը, եւ թատրոնները մարզերում, խմբերը, տարբեր խմբեր մարզերում շատ կարեւոր բան է, երբ մարզերը սերտորեն կապված են մայրաքաղաքի մշակույթի հետ։ Տեսեք, մենք առաջին մեր ներկայացումը արդեն խաղացել ենք Սպիտակ քաղաքում։ Զարմանելի մի բան, Սպիտակ քաղաք, կարծես թե չես կարող մտածել, որ այդքան մտածող, խելոք, սիրող, թատրոն սիրող հանդիսականներ։ Ամեն փոքրիկ մանրուկ այնպես էին ընկալում Սպիտակի հանդիսատես, որ ես զարմացած էի, նույնիսկ Թբիլիսում այդպես չէին ընկալում։ Նույնը կրկնվեց նաև Ստեփանավանում, մարդիկ, որոնք սերտորեն կապված են արվեստի հետ, գրականության հետ։ Այսինքն մենք բոլորս, թատրոնի ղեկավարներս, պիտի հաճախ մտածենք սրա մասին, որ մայրաքաղաքում չէ միայն լուրջ հանդիսականը, մարզերում ևս կան շատ մտածող խելացի հանդիսական։ Եվ ուզում եմ մշակույթի նախարարին շնորհակալություն հայտնել այս հետաքրքիր միջոցառումը կազմակերպելու համար։ Ցավագուց պիտի հանվեր, այսինքն ինչ է նշանակում մշակութային կանգ առ։ Բոլոր լավ ներկայացումները, որտեղ ծնվեն նրանք Երևանում, Վանաձորում, Գյումրիում, անպայման պիտի այդ ներկայացումը խաղացվեն այն քաղաքներում, որոնք ունեն բեմ, ունեն հնարավորություն։ Հիմա տեսեք, Սպիտակը ուներ այդ հնարավորությունը, շատ հաճելի բեմ, հաճելի դահլիճ, նույնը Ստեփանավանը։ Այսօր մեկնելու ենք Իջևան, խաղացել ենք Գյումրիում, պարզ է Գյումրին պրոֆեսիոնալ թատրոնի շենք ունի։ Եվ տեսեք, սա սերտորեն կապում է մարզերի բնակիչների մոտեցումը թատրոնների հետ, շատ կարևոր բան է։ Ահա թե ինչու ենք մենք այսօր գտնվում Լոռվա մարզում, եւ մարզ ընտրել ենք ինքներս մենք, որտեղ շատ մոտ է Թիֆլիսից, հետո մենք շատ ենք կապված այս մարզի հետ, դրա համար ընտրել ենք այստեղ, այնպես որ մենք այսօր Իջևանում, վաղը Վանաձորում, իսկ մյուս օրը Ալավերդի քաղաքում, որը շատ մոտ է Թիֆլիսին, խաղալուց հետո կմեկնենք Թիֆլիս եւ կշարունակենք մեր աշխատանքները Թիֆլիսում։ Հուլիսի, արդեն ես անցած ծրագրերին կարելի է, թե ինչ ենք անելու հետո։ Քանի որ խոսեցինք հանդիսատեսի ընկալումների մասին, ես կցանկանայի նշեք, թե ինչպիսին է Վանաձորցի հանդիսատեսը։ Վանաձորցի հանդիսատեսին մենք արդեն գիտենք մոտ 1000 տարի։ Չափազանցնում եմ 1000 տարի, դեպ փաստորեն մեր երկու թատրոնները սերտորեն կապված են միմյանց հետ, ոչ միայն թատրոնները, նաև հանդիսատեսը սերտորեն կապված են, որտեղ վանաձորցիները հաճախ են լինում Թբիլիսիում, մենք հաճախ ենք լինում Վանաձորում։ Շատ ջերմ մտածող հանդիսատես է Վանաձորի հանդիսատեսը, մեզ շատ են սիրում վանաձորցիները, և նրանք շատ ուշադիր հանդիսատես են, ներում են մեր բոլոր սխալները, հպարտանում են մեր բոլոր հաղթանակները, նույնիսկ հետևում են, թե ինչ է կատարվում Թբիլիսիում հայկական թատրոնի հետ, երբ է սկսվելու վերանորոգումը, երբ է ավարտվելու վերանորոգումը, ինչ խաղացանք ունենք, այնպես որ վանաձորցիների հետ մենք սերտորեն կապված ենք։ Այդ ձեր թատրոնը գործում է Թբիլիսիում, բայց սերտորեն համագործակցում է Հայաստանի այլ թատրոնների հետ, կցանկանամ մի փոքրել այս բարեկամության մասին խոսեք։ Գիտեք, սրա մասին ես հաճախ եմ ասում, ուզում եմ կրկնվել, որ սա աշխարհի միակ պետական թատրոնն է, որը գտնվում է Հայաստանից դուրս։ Եվ ելնելով սրանից, մենք սերտորեն կապված ենք Հայաստանի բոլոր թատրոնների հետ, մշակույթի նախարարության հետ, թատերական միության հետ։ Այսինքն այս առումով մենք, տեսեք, մենք ունենք ծննդավայր և ունենք հայրենիք, երկու մոր զավակ ենք, այս առումով մեզ ավելի հեշտ է, և եթե մենք մեզ զգայինք մի վայրկյան օտար Վրաստանում, հավատացեք, որ մեր ստեղծագործական գործունեությունը չէր լինի դրական մթնոլորտում։ Մենք Վրաստանում ևս շատ լավ ենք զգում, նաև ամուր կապերի մեջ ենք առաջատար թատրոնների հետ, ուշադրության կենտրոնում ենք մշակույթի նախարարության հետ, քանզի սա պետական թատրոն է, և մշակույթի նախարարությունը և ընդհանրապես Վրաստանի պետությունը ոչ մի տարբերություն չի գտնում Վրաստանի առաջատար թատրոնների և հայկական թատրոնի միջև։ Դրա համար ես կուզենայի, գիտեմ, որ այդ հարցը տալու եք կապված վերանորոգման հետ,
Քանզի արդեն 7 տարի է փաստորեն մենք շենքում ներկայացումներ չենք խաղում, միայն փորձեր։ Եվ 7 տարվա ընթացքում մոտավորապես 20-ից ավելի ներկայացում ենք պատրաստել, նոր ներկայացում, որը ներկայացումներ, որը փաստորեն դեռ չի մատուցվել մեր հանդիսականին։ Եվ այս ներկայացումները պատրաստվում ենք մենք խաղալու, երբ կունենանք արդեն նոր շենք, վերանորոգված նոր շենք, շենքը արդեն դատարկում ենք իրերից, այս քանի օրը կսկսվի վերանորոգումը, կապիտալ վերանորոգումը պիտի որ ասեմ, փոխվում է դահլիճի աթոռները, նոր լույս, նոր ձայն, ամրացվում է շենքի հիմքը, և մենք կունենանք ժամանակակից այսօրվա թատերական շենք։ Նաև սա ուրախալի է մեր Հայաստանի թատրոնների համար, որոնք կարող են հանգիստ գալ հյուրախաղերի, խաղալ մեր բեմում, ունենալ փաստորեն երկրորդ թատրոնը Վրաստանում, բոլոր թատրոնների համար։ Սա կարևոր բան է, և տեսեք, թե ինչու ասենք 7 տարի է տևում այս ձգձգվող վերանորոգման հարցը։ Հասկանում եք, Վրաստանում ևս տեղափոխումներ եղավ, ասենք 7 տարվա ընթացքում մենք ունեցել ենք նոր վարչապետներ, միջև դիմում ես նոր վարչապետին, հարցը հասնում է լուծման, փոխվում է վարչապետը, հիմա փառք Աստծո, ստաբիլ է ամեն ինչ, և նախկին վարչապետ Վիդզինե Իվանիշվիլին փաստորեն վերցրել է իր վրա վերանորոգման հարցերը, և 1 տարի 8 ամսվա ընթացքում շենքը պիտի հանձնվի, շենքը պիտի հանձնվի, և մենք պատրաստ ենք նոր ներկայացումներով, նոր ուժերով, թարմ երիտասարդ դերասաններով սկսենք մեր աշխատանքները մեր տանը, որովհետև երբ դերասանը չի գործում իր բեմում, դա նույն է, ինչ մարդը չի ապրում իր տանը, սարսափելի բան է, երբ անդրադրում ես, բայց այս ընթացքում թատրոնը գործել է, մենք հաճախ ենք եղել հյուրախաղերի, միշտ լինում ենք Հայաշատ վայրերում, Սամսխե Ջավախեթիում, Հայաստան հաճախ ենք գալիս, եղել ենք Ֆրանսիայում, եղել ենք Ռուսաստանում, հիմա հուլիսի 4-ին մեկնում ենք Հունաստան, Կատերին է քաղաք, որտեղ տեղի ունենալու միջազգային թատերական փառատոն, սեպտեմբերին մեկնելու ենք Բելարուսիա, Բրեստ քաղաք, որտեղ ամեն տարի տեղի ունենում միջազգային թատերական փառատոն, մենք ելույթ ենք ունենում նաև Թբիլիսիում, Ռուսթավելու անվան ակադեմիական թատրոնի շենքում, Արջենիշվիլու անվան թատերական բեմում, Գրիբայեդովի անվան թատրոնի շենքում, այնպես որ թատրոնը գործում է։ Հաճախ երբ ասում են, դա երբ է սկսելու թատրոնը գործել, շենքը չի գործում, ինքը թատրոնը գործում է, այսինքն շատ շուտով մենք 2 տարի հետո 2 գարուն համբերենք, և նորից մեր հանդիսատեսը կբացի թատրոնի դուռը, մենք սկսենք ստեղծագործական մեր աշխատանքը։ Այսինքն մինչ թատրոնի շենքը կվերակառուցվի, դուք տարբեր երկրներում հանդես եք գալիս ակտիվ շրջակայություններով։ Այո, իհարկե։ Մա կոնկրետ Հայաստանում որ ներկայացումն է ընտրվել և ինչու է հենց դա ընտրվել, ովքեր են դերասանները, ռեժիսորը։ Տեսեք, ընդհանրապես մենք մեր թատրոնը և ընդհանրապես բոլոր թատրոնների համար պիտի այս լինի, ինչ որ հիմա ես ասելու եմ, սա միայն իմ կարծիքը չէ, որ ցանկացած թատրոնի բեմից պիտի հնչի լավ գրականություն, լավ դրամատուրգիա։ Նաև այսօր թատրոնները ստիպված են ունենալ նաև այնպիսի ներկայացում, որ հանդիսականը այս պահին գուցե և չվիրավորի, այսինքն այնպիսի ներկայացում, որ դա լինի նաև միջին հանդիսատեսի համար։ Հիմա մենք աշխատում ենք, որ մեր խաղացանկում ունենանք լավ գրականություն, լավ դրամատուրգիա, մեր խաղացանկում ունենք մենք դասական գործեր, ունենք ժամանակակից գործեր, այս գործը ևս ժամանակակից գործ է, որը կոչվում է «Օրը անձրևոտ»։ Պիեսի հեղինակը ես եմ, և ուզում եմ մի գաղտնիք բացել, որ ես իմ ազգանուն այդտեղ չեմ գրել, որտեղ անհարմար եմ զգում, պատկերացնում ենք, աֆիշայի վրա լինի, պիեսի հեղինակ,
Բայանդուրյան, բեմադրությունը Բայանդուրյան, Գերուսան ղեկավար, մի քիչ շատ է։ Դրա համար ես իմ երիտասարդներին սկզբից ասում էի, որ սա իմ պիեսը չէ, բայց հետագայում ստիպված պիտի ասեի, որ այո, սա իմ պիեսն է, ես 7 պիեսի հեղինակ եմ, որոնք բեմադրվել են, 7-ն էլ բեմադրվել են, Միջալյուս Վանաձորում ևս իմ պիեսներից մեկը բեմադրվել է, Աշնանային իրեկնամուտ Վահե Շավերդյանն է բեմադրել, Տաղանդաշատ ռեժիսորը։ Այս գործը ես մտածված բեմադրել եմ իմ երիտասարդ շնորհաշատ երիտասարդ դերասանների համար։ 7 տղաներ, որոնք գինոմոններ են, տարված խմիչկով գործրած ամեն ինչ։ Ես փաստորեն 2 վերնագիր ունի, հիմա մենք օգտագործել ենք օրանձրևոց, սթափարան է կոչվում, որտեղ 7 արփեցող մարդիկ հանդիպում են և սկսում եմ մենախուսություն, երկխոսություն, բայց ես հիմա գտնում եմ, որ այդ պիեսի մասին պատմելը միտք չունի, քանզի շատ ժամանակ կխլի դա մեզանից, լավ կլինի, որ մի օր դիտեիք, տեսնեիք, թե ինչ շնորհաշատ տաղանդավոր երիտասարդություն ունի այսօր Թբիլիսի հայկական թատրոնը, և սա հպարտանալու բան է։ Իմիջալից սա նկատում են բոլոր թատրոններում Հայաստանի, նաև Վրաստանի թատրոններում, որ այսօր երբեք այսպիսի երիտասարդություն թատրոնում չի ունեցել, ինչպես այսօր։ Բոլորը ունեն թատերական կրթություն, ունեն մտածելակերպ, ազգանունները տալու դեպքում էլ շատ են, տա Աստված, որ մի շատ լինեն, ունենք երիտասարդ ռեժիսորներ, որոնք արդեն սկսել են գործել թատրոնում, Իմիջալյուս Գագիկ Մելքումյանը, որը ավարտել է Վանաձորի թատերական ինստիտուտը, Երևանի թատերական ինստիտուտի Վանաձորի բաժանմունքը, և տեսեք, այսօր պիտի նրանց համար ճանապարհ բացենք, սա ոչ թե միայն ռեժիսուրայի մասին է, այլ ընդհանրապես սա վերաբերում է և գրականությանը, և երաժշտությանը, և նկարչությանը, և առաջահերթին երևի թե վերաբերում է թատրոնի ղեկավարությանը, թատրոնի ղեկավարներին։ Մենք պիտի ճանապարհ տանք ոչ թե ասելով միայն, թե ճանապարհ տանք երիտասարդներին, այլ տալ հնարավորություն, որպեսզի նրանք գործեն։ Մի քիչ ես շատ եմ համարում, կոնկրետ դա ինձ է վերաբերում, երբ թատրոնի գեղարվեստական ղեկավարը կարող է 22 տարի ղեկավարել թատրոն, մի քիչ շատ է, դրա համար, հիմա դուք կարող եմ մտքում կամ հենց ենտես հարցնեք, թե ինչու է շատ, որովհետև չի կարելի նույն ձեռագրով թատրոնը ապրի 22 տարի, կամ թատրոնի ղեկավարներ, որոնք ասենք 30-40, ինչ է լինի ձեռագիրը, գեղարվեստական ղեկավարի, մնում է թատրոնի առաջատար դրոշը, ինչքան էլ հերթական ռեժիսորները բեմադրություն անեն, հա, ինչքան էլ հրավիրված ռեժիսորներ գան թատրոն, բոլոր դեպքերում գեղարվեստական ղեկավարը տանում է այն գիծը, որը ունի իր հոգեբանության, իր մտածելակերպի մեջ, չէ, այդպես է։ Դրա համար ես հաճախ եմ դրա մասին ասել, որ գեղարվեստական ղեկավարը ավելի շատ պիտի ստեղծագործող լինի, ոչ թե հրամայող, և երիտասարդներին կարողանա ընդգրկել այս ստեղծագործական տան մեջ և չխառնվել նրանց ստեղծագործությունը, այդ կողքից ինչ-որ բանով կարողանա օգնել։ Ես չեմ հասկանում, ասենք, թե այն գլխավոր ռեժիսորներին կամ գեղարվեստական ղեկավարներին, ովքեր կարող են գալ և սկսնակ ռեժիսորի բեմադրությունը վերջի փորձերին սկսել փոխել, դա հնարավոր բան չի, դա ուղղակի չի կարելի, այդ ժամանակ էլ ինչու է հրավիրում, բացի դրանից ռեժիսորան չեն սովորեցնում, չէ, ասենք սկսնակ ռեժիսորը բեմադրեց իր հերթական բեմադրությունը և դու մտնում ես փորձարան, դահլիճ, և սկսում ես փոխել, ինչ է նշանակում փոխել, եթե դու փոխում ես, ու անում ես քո մտածածին,
չէ, այդպես, այսինքն դու դարձար քո ձեռագիրն ես բերում։ Ինքնադարձավորվելու հնարավորություն չես տալիս։ Բայց ինչով է քո օգնությունը։ Քո օգնությունը նա կլինի, երբ առանց դալիճի նրա հետ խոսես մի այլ բանի մասին, թե ինչ է ինքը մտածում։ Եվ այդ մտածածին ճանապարտաս, ճանապարտանն էլ չասես, թե այսպես չէ, այլ այնպես, չէ, ուղղակի այն մտածելակերպը, որ նա ունի, դուք արդեն աչք ունենաս, հասկանաս, թե այդ մտածելակերպը ինչ է տալու վաղը այս տղային, այս ռեժիսորին, այսքան եւ տալ նրան ճանապարհ, եւ թողնել, որ նա շփվի իր ներկայացումով հանդիսատեսի հետ, շփվի թատերագետների հետ, ցավոք սրտի այսօր թատերագետների մեծ պակաս ունենք։ Սա է, նույնը վերաբերում է դերասաններին, դերասաններին եւս պիտի ազատություն տրվի բեմում, դու պիտի կարողանաս կողքից օգնել նրան, ոչ թե խաղալ նրա փոխարեն, այլ օգնել նրան, թե նա ինչ կարող է անել եւ այդ ինչը զարգացնել։ Սա է ամենակարևորը ռեժիսորի համար, եւ ցտում է, թե սա պիտի որ հաջողություններ բերի թատրոնի։ Ես կրկնում եմ, որ ասենք 20-23 տարի ղեկավարելը մի քիչ դժվար է եւ խմբի համար, եւ ղեկավարողի համար, բայց ղեկավարը մի գերխնդիր պիտի ունենա, թե թողնելով ինչ է ստանալու թատրոնը դրա փոխարեն։ Հասկանում եք, մենք եթե ես ասում եմ, որ մի քիչ երկար է, բայց այնքան ազնիվ պիտի լինի թատրոնի ղեկավարը, այնքան մտածելու տեղ կա այդտեղ, որպեսզի կարողանաս դու թատրոնը թանձնել ոչ թե վստահելի ձեռքերին, այլ վստահելի ուղեղին, մտածելակերպին, նրա վաղվա օրվան։ Դուք այսօր թատրոնում տեսնում եք այդպիսի մեկին։ Իհարկե, ոչ մեկին, մի քանիսին։ Իհարկե։ Եվ առանց դրան ինչպես կարող։ Ցանկացած թատրոնի ղեկավար, ցանկացած թատրոնի ղեկավար պիտի մտածի, որ 10 տարի հետո այս բեմի բանվորը փոխարինը ունի թե ոչ։ Ես դեռ չեմ խոսում միայն դերասանների մասին, ռեժիսուրայի մասին, ընդհանրապես թատրոնը դա, դե թատրոնը դա բոլորի համար չէ, չէ՞։ Թատրոնը արդյոք ներկայացումները բոլորի համար է, իհարկե չէ։ Չէ՞։ Երաժշտությունը բոլորի համար է, իհարկե ոչ։ Նկարչությունն էլ բոլորի համար չէ, չէ՞։ Կամ հաճախ ասում ենք, սա ժամանակակից նկարչություն է, սա ժամանակակից ներկայացում է, հա։ Ինչ է նշանակում ժամանակակից ներկայացում կամ ժամանակակից նկարչություն, ժամանակակից երաժշտություն, ինչ է սա։ Մի քիչ վիճելի բան եմ ասում, բայց ժամանակակիցը նա է, որը լավն է, որը ընկալում ես, որը քոնն է։ Երաժշտությունը, որը քեզ հաճելի է, չէ՞։ Երաժշտությունը գուցե օրենքներ ունի, բայց ուսանելու ժամանակից, երաժշտությունը ընկալելու ժամանակ հոգու հարց է, չէ՞։ Եթե քոնն է, դու դա ընկալում ես, ասում ես, սա իմն է, սա։ Նկարչությունը նույնն է, աչքի եւ հոգու հարց է։ Շատ բարի, պարոն Բայանդրյան, ներկայացումից առաջ ինչ կցանկանաք մաղթել կամ ձեր խոսքը հղել հանդիսատեսին։ Որտեղ նրանք չնայեն լորվա աշխարհի անձրևին, թող գան անպայման, որտեղ լորվա աշխարհի անձրևն էլ տարբերում է բոլոր անձրևներից, կցանկանայի, որ իրենք բան, տեսեք, մի բան ասեմ կապված այդ հանդիսատեսի համար, ուրեմն Գյումրիում ներկայացում ունեինք 2 օր առաջ, մոտեցան ինձ, լրագրողներ մոտեցան եւ ասում են, իսկ դու գիտեք, թե Գյումրի հանդիսատես ինչ հանդիսատես է։ Ներկայացումից առաջ, 10 րոպե առաջ ներկայացում, ասում են, ինչ հանդիսատես է, շատ խիստ։ Եվ այս խիստ բառը ես մի երևի 50 տարի անդադ լսում եմ, Գյումրի հանդիսատեսը խիստ հանդիսատես, ինչ է նշանակում խիստ հանդիսատես։ Ասում եմ, աղջիկ ջան, ասա լավ հանդիսատես է, մտածող հանդիսատես է, խիստը, այնպես խիստ ասած, ես մտածում եի գնամ երեխաներին ասեմ, եկեք ներկայացում չխաղանք այսօր, գնանք, որտեղ խիստ հանդիսատես է, խիստ կարող է ձմեռ լինել, հասկանում եք, խիստ հանդիսատեսը, այնպես որ, բայց շատ լավ հանդիսատես ունի, շատ բարի հանդիսատես ունի Գյումրի, շատ խելոք, շատ մտածող, նույնը վերաբերում է ընդհանրապես հայ հանդիսատեսին,
մենք մշակույթի մարդիկ ենք եւ մեր ազգը ինչպես սիրում է գիրք ընթերցել, երաժշտություն լսել, այնպես էլ սիրում է ներկայացումներ դիտել։ Դա Աստված, որ մենք ունենանք մեծ հնարավորություններ ստեղծելու ավելի հզոր ներկայացումներ, ավելի լավ գրականություն, ավելի լավ երաժշտություն, քանզի ազգությանը ճանաչում են միայն իր մեծերով։ Ինչքան շատ մեծեր ծնեն մեր քույրիկները, մեր աղջիկները, հանճարներ ծնեն, այնքան աշխարհում շատ ճանաչված կլինի մեր պետությունը, մեր ազգությունը։ Միայն հանճարներով է ազգը ճանաչվում։ Շնորհակալություն, ցավոք մեր եթերաժամանակը վաղուց սպառվել է։ Շնորհակալ եմ բովանդակալի ծրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ տաղավարում հյուրընկալել ենք Թբիլիսի Պետրոս Ադամյանի անվան հայկական դրամատիկական թատրոնի գեղարվեստական ղեկավար Արմեն Բայանդուրյանին։ Մոլորակի եթերը կշարունակի եղանակի տեսության մեկնաբան Անի Մարուկյանը, իսկ ես այսքանով հրաժեշտ եմ տալիս տեսիցին և ամենայն բարիք։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Plasma Electronics խանութ սրահը, Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը և Eva Dent ստոմատոլոգիական կլինիկան։ Իսկ այժմ եղանակի մասին։ Հանրապետության տարածքում հունիսի 23-ից 24-ի երեկոյան ժամերին հյուսիսային առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ։ Ամպրոպի ժամանակ քամուշ գնացում 17-ից 20 մետր վարկյան արագությամբ։ Հունիսի 25-ից 27-ը սպասվում է առանձտեղումների եղանակ։ Քամին հարավարևմտյանը 3-ից 8 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանը 23-ից 26-ը կբարձրանա 5-ից 6 աստիճանով։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Դաշիրում սպասվում է 9 ցերեկ մինչև 19-ը աստիճան տաքություն, երեկոյան ժամերին հնարավոր է անձրև։ Ալավերդիում գիշերը 13, ցերեկը կբարձրանա մինչև 23 աստիճան տաք։ Սպիտակում սպասվում է 12, ցերեկը կբարձրանա մինչև 22 աստիճան տաք։ Ստեփանավանում կանխատեսվում է 11-ից 22 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում է գիշերը 14, ցերեկը մինչև 24 աստիճան տաքություն և մայրաքաղաքում 16, ցերեկը մինչև 28 աստիճան տաքություն։ Հունիսի 23-ից 27-ը մայրաքաղաքում սպասվում է առանձտեղումների եղանակ։ Տեղափոխվենք աշխարհ, ԱՄՆ-ի հարավարևելքում անոմալ շոքի պատճառով 4 մարդ է մահացել, եւս 2 մարդ մահացել է Նյու Մեքսիկոյում։ Այսօր այսքանը, մնացեք խաղաղությամբ, ցտեսություն։